Հայաստանում նորից տեղումներ են սպասվում։ Հանրապետության տարածքում փետրվարի 13-ի գիշերը, 14-ին և 15-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Նախալեռնային և հովտային շրջաններում անձրևի և ձնախառն անձրևի, լեռնային շրջաններում՝ ձյան տեսքով։ Լեռնային առանձին շրջաններում սպասվում է նաև բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Փետրվարի 15-ի ցերեկը, 16-ին և 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան է 2-ից 5 մետր վարկյան։ Փետրվարի 13-ից 17-ն առանձին շրջաններում սպասվում է քամու ուժգնացում՝ 13-ից 16 մետր վարկյան արագությամբ։ Փետրվարի 13-ի գիշերը, 16-ի գիշերը առավոտյան Շիրակի և Արարատյան դաշտի, Կոտայքի, Արագածոտնի նախալեռների առանձին հատվածներում, այդ թվում Երևանում, սպասվում է մառախուղ։ Փետրվարի 13-ի առավոտյան հանրապետության ավտոճանապարհներին սպասվում է մերկասառույց։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 13-ից 17-ն աստիճանաբար կբարձրանա 5-ից 8, Լոռիում, Տավուշում և Սյունիքում՝ 8-ից 10 աստիճանով։ Երևանում փետրվարի 13-ին, 15-ից 17 սպասվում է առանց տեղումների եղանակ։ Փետրվարի 14-ին սպասվում են տեղումներ անձրևի և ձնախառն անձրևի տեսքով։ Փետրվարի 13-ից 15-ի գիշերն առավոտյան ժամերին սպասվում է նաև մառախուղ։